Բարեկամներ, ողջույն, Ամերիկայի ձայնի հայացք, Ամերիկա հաղորդաշարի եթերում ձեզ հետ Ինես Սամխիթարյանն է, դիտեք մեր այսօրվա հաղորդմանը։ Մեկ ուսացած աղջկանից գործարարություն, մի կնոջ պատմություն։ Հադրութից Ստեփանակերտ տեղափոխված ընտանիքը բլոկադայի պայմաններում։ Հրթիռային հարվածներից վիրավորված ուկրաինացի երեխաները։ Սենյակները ցուրտ էին, երեխաներին չկարողացանք պահել, ասում է Ասկերանի մանկապարտեզի տնօրենը։ Ամերիկացի գիտնականները օգնում են ուկրաինացի որբ երեխաներին։ 26-ամյա Արմին Էմելիքյանը կարճահասակություն ունի, ինչի պատճառով դեռահասության տարիներին ստիպված է եղել բախվել կարծրատիպերի։ Արմինեն ամենից մեծ հիասթափությունը դպրոցում է ապրել, երբ խտրական վերաբերմունքի է արժանացել ուսուցիչների կողմից, բայց կարողացել է իր մեջ ուժ գտնել ու հաղթահարել այդ կարծրատիպերը դառնալով հաջողակ գործարար։ Արմինեն ձեռագործ խաղալիքներ է կարում և վաճառում դրանք։ Փոքր ժամանակ, երբ որ նեղված է լինում, շատ հաճախ գալիս է և սկսում է զրուցել տիկնիկի հետ և պատմել այն դժվարությունները, որոնք լինում էին առօրյայում։ Այնուհետև արդեն ես ինքս սկսեցի ստեղծել տիկնիկներ, խաղալիքներ և երկու տարվա ընթացքում արդեն մոտ 1000 խաղալիքի վաճառք եմ ունեցել։ Ձեռագործությունը ինձ մոտ դեռևս դպրոցական տարիքից բավականին լավ էր ստացվում և մինչև խաղալիքները ես նաև զբաղվում եմ ուլունքագործությունով, օրինակ դպրոցական տարիքում մազակալների պատրաստում, վաճառում էի հարևաններին կամ բակում գտնվող խանութ-սրահում։ Բուբի թոյսը ստեղծվել է պատերազմի և քովիդի արանքում, բավականին բարդ շրջաններ այդ ընթացքում։ Խաղալիքները ամբողջությամբ ես ինքս եմ պատրաստում, միայն լինում են դեպքեր, երբ անանդամները օրինակ օգնության են գալիս, առաքումների հարցում ունեմ օգնական։ Ամենասկզբում, երբ որ միտքը առաջացավ փորձելու խաղալիքները պատրաստել, ես պետության կողմից տրամադրվող թոշակից գումարներ էի խնայում և իրենով գնում էի մի որոշ նյութեր, իհարկե շատ քիչ քանակությամբ կարողանում էի պատրաստել ու դա շատ նաև դժվար էր, որովհետև այդ ժամանակ և այդ գումարներ քիչ և դժվար էր սեփական ծախսերից մի փոքր առանձնացնել, նաև աշխատանքի մեջ ներդրում անելու համար։ Մասնագիտությամբ հաշվապահ եմ, չնայած որ այդ մասնագիտությունը ընդհանրապես չեմ սիրել, պարզապես ինքը նաև որպես համարվում էր նստած աշխատանք և ավելի մատչելի տարբերակ, ընտրեցի այդ մասնագիտությունը, որով երևի 3 ամիս եմ աշխատել։ Այնուհետև աշխատել եմ որպես օպերատոր, խանութում արդեն աշխատել եմ որպես մանկական բաժնում վաճառող, այնուհետև հիմնացի արդեն Բուբի թոյսը։ Բավականին դժվար է, երբ որ կախված ես լինում գործատուից, հա, ու օրինակ ինձ հետ նման 2 դեպք եղել է, երբ որ հենց բառացի ասել են, որ հաշմանդամությունից ելնելով դու չես կարող աշխատել մեզ մոտ։ Իհարկե շատ փնտրտուքների արդյունքում ես կարողացա աշխատել մի քանի գործատունների հետ, այնուհետև նաև ստեղծեցի իմը, բայց այդ շրջանը բավականին ծանր ու դժվար է եղել։ Շատ դժվար է դեռահասության տարիքում ընդունել քեզ այնպիսին, ինչպիսին կա ու դեմ գնալ հասարակությանը, դեմ գնալ այդ խտրական վերաբերմունքին, որին բախվում ես, օրինակ կհիշեմ այդ տարիները, երբ որ ես պարզապես չէի ցանկանում տանից դուրս գալ, ես չէի ցանկանում տեսնել հասարակությանը, չէի ցանկանում իրենց հետ շփում ունենալ, որովհետև ինձ շատ նեղացնում էր հայացքները, խոսքերը, ինչպես էին արտահայտում կամ զարմանում ինձ տեսնելիս։ Ինձ համար շատ մեծ ձեռքբերում է, որ ես վերջի 2 տարին իհարկե երևի կլինի, որ ես կարողանում եմ ազատ խոսել հաշմանդամությունից, ազատ պահանջել իմ իրավունքները։ Եղել է ժամանակ, երբ որ ես մտածել եմ, դե ես եմ մեղավոր, որ դա մատչելի չի ինձ, ոչ թե իրենք, որ մատչելի չեն դարձրել ինձ համար, հա։ Հիմա
հասարակությունից ինքս եմ պահանջում, որպեսզի հարգեն իմ իրավունքները, օրինակ, երբ որ ես մոտենում եմ մի միջավայր, որտեղ մատչելի չի լինում տարածքը, խնդրում եմ, որ մատչելի միջավայր դրամադրեն, այդպես օրինակ սուպերմարկետից պետք է գնումներ կատարեմ, աշխատակցին խնդրում եմ, որ ինձ օգնի այն ապրանքները, որը չեմ կարող ես վերցնել միջավայրի մատչելության պատճառով, խնդրում եմ, որ ինքը ինձ տրամադրի կամ օրինակ բուժ հաստատություններում, եթե մատչելի չի, օրինակ վերջերս հարկային ծառայությունում, երբ որ մատչելի չի, ես խնդրեցի, որ իրենք ոտքի կանգնեն ինձ սպասարկելու համար կամ դուրս գան այդ խցիկից, այսպես ասած, որպես ինձ սպասարկեն. Սա իմ դպրոցն է, որտեղ ես սովորել եմ, իհարկե իրենից այդքան էլ լավ հիշողություններ չկան, որովհետև այն վերաբերմունքը, որը եղել է թե ուսուցիչների հետ կապված, թե երեխաների հետ, դա ինձ ինչ-որ չափով հիշողություններ են արտացնում, որը իհարկե հիմա հաղթահարել եմ այդ ամեն ինչը, բայց այն ժամանակ շատ բավականին դժվար էր։ Օրինակ կհիշեմ, թե ինչպես օրինակ ֆիզկուլտուրա առարկային ես չէի մասնակցում, եւ ուսուցիչը ասում էր, որ դու նստիր, ոչ թե որ չէի կարող մասնակցել այդ առարկային, ուղղակի այդպես էր ճիշտ գտնում։ Բայց դա եւս խտրականություն էր, որ բոլոր երեխաները խաղում էին, բոլոր երեխաները մասնակցում էին ընթացքին, բայց ես չէի մասնակցում այդ ընթացքին։ Իհարկե այդ ժամանակ չես հասկանում, որ դա խտրականություն է, բայց եւ մեծանալու հետ մեկտեղ գիտակցում ես, թե ինչ է եղել, ինչպես է վերաբերվել ուսուցիչը քո նկատմամբ։ 44-օրյա պատերազմի հետևանքով Ադրբեջանի վերահսկողության տակ անցած Հադրութ քաղաքից տեղահանված Ստեփանակերտում ապրող Հասմիկ Մուրադյանը փորձում է վերստեղծել իր երեխաների բնականոն կյանքը Լեռնային Ղարաբաղում տիրող հումանիտար ճգնաժամի պայմաններում։ Տարահանված եմ Հադրութը 3 տարի։ Շաքարավազ, բրինձ, մակարոնի, հնդկաձավար։ Վերջին անգամ առևտուր եմ արել տալոնով։ Ձետ, գրեչկա, բրինձ, մեկ է շաքարավազ։ Հացներ փեչի վրա ենք սարքում, որովհետև դաժե հիմա գազներ չեն զապրավկա անում, ասմա չկա։ Քաղաքում էլ փետի գներն էլ գներամետրը 25-ից 30 հազար է։ Մենք էլ կապուկ ավունք առնում փեդը։ Տալոնները նշած ապրանքներ, սաղ չացած ապրանքա, բրինձը ընդհանրապես օգտագործը չի լինի, հոտա գալիս։ Մենակ ձետնու շաքարավազնա, որ օգտագործելի է։ Փոխան սաղորի հյումանդ, մի ամսի մեր երկու էտ արդեն ընկան կարևիկ վալնցան։ Լույսերը շուշուտ անջատում են գազը վեջ, փեդերոն ինք վեջ, շատ տիժերա, խոխին կաշան ընդհանրապես ճարվում չի, հազվադեպ ապտիկներում մայնում, պամպերս ընդհանրապես չկա, նոր-նոր են սկսապելիլը, կար մի խաչից ես ընդհանրապես օգնություն ստացալ չ, ինչ ախոխան ծնվալա։ Մը հետ ինգ դիմալ կար միր խաչեն, ասլա հալեմ կավեջ մուկ կաշավ կամ բամպերսավ, հալեմ վեշ մինինք ինգ չկանը, մենակ դեղ որայքա։
Ինեն ինչ հաճանապարհն են կապալա ուրած գործնե կանգնալա Էսա համարի երկու ամիսա գործ չանը Աննա Ամուսինը Տան համար արև դուր մենա քոխրի նպաստնա ամիսը 48000 նպաստն կստանում դետալ արդեն գիրում ճու տան արև դուրա քոխին կաշանա պանտերսնա լուսի փողա ջիրին փողա սաղ է 48000 նա Բանջարեղ են ընդհանրապես չկա Մրգերը ընդհանրապես կա վեճ, որ այդ վեճ մի տեղ էլ կարում չեն ճարի։ Ճանապարհն էլ փակա ընդհանրապես վեճ մի տեղ ամեն չեն ճարվի։ Երեխաները խունձեր են ուզում, բանան են ուզում, սիրասը սսեցիք մի չի ճանապարհն են բին։ Հրաչյայ, բիզ բանանք էրա վերջին դենում։ Վերջին դենում ունուվայի 11-ին ընկերա բանան են էրում։ Ղարաբաղյան հումանիտար ճգնաժամից Ուկրաինա։ Ուկրաինայում պատերազմի դաժան հետևանքները ամենուր են։ Լվովի հիվանդանոցում բուժում ստացող 8 և 14 տարեկան եղբայրները կորցրել են իրենց ծնողներին և ծանր վիրավորվել մարտերի ժամանակ։ 8-ամյա Յակիվ Յանկովսկին ծանր վիրավորումից հետո իր առաջին քայլերն է անում, նրա համար այդ մի քանի մետրը նշանակալի ձեռքբերում է։ Եթե դու չուզենայիր ու շատ չաշխատեիր, հիմա չէիր կարողանա քայլել։ Ճիշտ է։ Վերջին 6 շաբաթները Յակովի համար եղել է բարդ բուժումների շրջան, ծանր կոտրվածներից և կաթվածից հետո։ Տղան գրեթե անդամալույծ էր, պաստը, որ նայժում կարողանում է ինքնուրույն նստել և փորձում է քայլել, անհավանական է։ Նրա 14-ամյա եղբայր Վոլոդիմիրը ապակինվում է ձեռքի կոտրվածքից և գլխուղի վնասվածքից հետո։ Ահա այստեղ կան սպիեր, ևս մեկ այստեղը։ Նրանց պատմությունը սկսվել է հուլիսի 1-ի գիշերը Օդեսայի մարզի Սերհիևկա գյուղում։ Մինչ բնակիչները քնած էին, ռուսական 3 հրթիռներ խոցել են հանգստի կենտրոնը և բնակելի շենքը։ Այդ գիշեր 22 զոհվածների թվում էին Յակովի և Վոլոդիմիրի մայրն ու խորթայրը։ Տղաներին փլատակների տակից դուրս են բերել հարևանները։ Մեր գյուղում բոլորը միմյանց ճանաչում էին, ցավոք տղաների հարևաններից շատերը զոհվեցին։ Տղաները հոսպիտալացվել են բազմաթիվ վնասվածքներով, ոտքերի ծանր սալջարդներ, մարմնի մեջ խրված մետաղական մանր բեկորներ, բազմաթիվ վերքեր։ Յակովի վիճակը գնահատվում էր ծայրահեղ ծանր, բացի գլխուղերի փակ տրավմայից վնասվել էր նրա աջ քնային զարկերակը։ Խոշոր անոթը հարկավոր էր տեղում անհապաղ կապել, ասում է Եվհենիա Սանդրաստը, տղաների զարմուհին և խնամակալը։ Արյունահոսությունը դադարեցնելու համար զարկերակը պետք էր ուժեղ սեղմեր, այլապես նա կմահանար արյան կորստից։ Ցավոք դա հանգեցրեց խորը կաթվածի, ձախ ձեռքի և ոտքի անդամալուծությամբ։ Համակրկչային շերտագրության պատկերը տեսնելուց հետո մենք չէինք կարող կանխատեսել, որ նա այսքան լավ կվերականգնվի, ինչ որ պահի թվում էր, թե նա աչքերով հետևում է մեզ, նա չէր կարողանում կատարել հրահանգները, բայց դրական առաջընթաց կար, նրա վիճակը օրեցօր բարելավում էր, նյարդավիրաբուժության բաժանմունքից դուրս գրվելիս նա նույնիսկ արդեն խոսում էր։ Այդքան կորուստ կրելուց հետո նրանք փոքր քայլերով գնում են դեպի ապակինում։ Ամերիկայի ձայն Վաշինգտոն։ Արդեն մոտ 1.5 ամիս տևող շրջափակման ընթացքում պարբերաբար դադարեցվել է Լեռնային Ղարաբաղի գազամատակարարումը, ինչի հետևանքով դեկտեմբերի 18-ից մինչև այսօր դպրոցներն ու մանկապարտեզները բնականոն հունով չեն գործում։ Շուրջ արդեն 20 տարի է, որ գործում եմ մանկապարտեզը, երկու խումբ երեխաներ են, կրտսեր և միջին, 20 տարվա ընթացքում 500 երեխա հաճախել են մանկապարտեզ և միակն է ասկերան քաղաքում, և ժողովուրդը մեծ ուրախությամբ են երեխաները բերում մանկապարտեզ,
հատկապես այն ծնողները, ովքեր որ աշխատանքի են։ Ցավալի է, որ ներկա իրավիճակում մանկապարտեզը փակ է, և մեր փոքրիկները չեն հաճախում կապված ներկա իրավիճակի հետ։ Նվարի ինից հետո մենք նորից եկանք աշխատանքի, ցավոք սրտի մենք եղած մնացորդի, այս սննդի մնացորդով երկու շաբաթ հազիվ կարողացանք պահել։ 66 երեխայից հաճախում էին 20-25 երեխա։ Ամսի 23-ից հետո, երբ որ արդեն այս իրավիճակը ավելի երկարաձգվեց, համարյա սննդի պաշարները սպառված էին, հոսանք չկար, նորմալ գազամատակարումը չկար, և բնականաբար սենյակները արդեն ցուրտ էին, արդեն անջատումներ սկսվեց, բնականաբար չկարողացանք այդ իրավիճակում երեխաները պահեն, քանի որ ցուրտ է։ Ցավալի է, մենք բնականաբար չենք կարող լիարժեք պատմենք երեխաներին իրականությունը, բայց իրանք էլ հասկանում են, որովհետև այս նոր իրավիճակները նաև տներում են։ Մենք որ գործում էինք, մի երեխա ունեինք, որ կատնաշոր և թթվասեր էինք տվել երեխեքին, այդ օրը երեխա կա, որ ասում են, ես չեմ սիրում, ես ձու պանիր եմ ուզում։ Մենք շատ մեծ, այսպես ասած, տխրություն ապրեցինք, բայց փոքրիկ այդպես էլ չկերավ կերակուրը, պնդեց էլի իրանա, բնականաբար, բայց դաստիարակը հանեց գրպանից մի կոնֆետ և այն, որ ասած, խաթերը գտնելու համար, սենց երեխան մի կերպ նորից այդ խռովացան բանը հաղթահարեց, բայց գնալով եղանակները և որտականան, ծնողները անգամ ազնազողություն անելով հիմիկվանից էլ անգամ ասում են, որ կտրոններից սննդի պատրաստ ենք անգամ հավաքել և որոշ չափով տրամադրել նաև մանկապարտեզին, և առաջարկություններ կան, որ պետք է մենք կազմակերպենք դա, և սննդի պահը այս ձևով ինչ-որ չափով լուծենք, որպեսզի երեխաները հաճախեն մանկապարտեզ։ Ուկրաինայի պատերազմի հետևանքով միլիոնավոր երեխաներ դարձել են փախստական։ Երկրի մանկատներում ապրող 100 հազարից ավելի երեխաներից շատերը նույնպես տեղահանվել են։ Նրանց փորձում են օգնել ամերիկացի մի խումբ գիտնականներ, կազմակերպելով երեխաների համար հետաքրքրաշարժ դասընթացներ։ Սա գիտության առցանց դաս է մանկատների երեխաների համար, որոնք տեղահանվել են Ուկրաինայի դեմ Ռուսաստանի պատերազմի հետևանքով։ Ուկրաինայում շատ մանկատներ ստիպված էին փակվել կամ տեղափոխվել պատերազմի պատճառով, խաթարելով երեխաների բնական օնկյանքը։ Մի խումբ ամերիկացի գիտնականներ միավորվել են օգնելու նրանց Earthling Hub կոչվող նախագծի միջոցով։ Կամավորները երեխաներին առաջարկում են գիտության վիրտուալ դասընթացներ, որոնք օգնում են գրավել նրանց հետաքրքրությունն ու երևակայությունը։ Ծրագիրը մեկնարկել է աստղաֆիզիկոս և տիեզերագնացների նախկին հրահանգիչ Յուլիա Բրոցկիի նախաձեռնությամբ։ Պատերազմի առաջին մի քանի շաբաթների ընթացքում բոլորը շոկի մեջ էին, բայց հետո մենք պատկերացրեցինք, թե ինչի միջով են անցնում երեխաներն ու ծնողները, թե որքան կարևոր է նրանց համար բնական օնկյանքի զգացողություն ապահովելը։ Բրոցկին և նրա գործընկերները հայտարարություն տարածեցին, որ իրենց հարկավոր են ուսուցիչներ, որոնք կարող են հետաքրքիր կերպով պատմել երեխաներին գիտության մասին, ինչը նաև կթեթևացնի մանկատան աշխատողների բեռնվածությունը։ Իմ դասերի ժամանակ մենք ձևացնում էինք, որ ճանապարհորդում ենք ժամանակի մեջ և փորձում ենք գիտական բացահայտումներ անել ձեռքի տակ եղած միջոցներով։ Դա իհարկե չի կարելի անվանել ավանդական դպրոցական դասընթաց, բայց երեխաները շատ հետաքրքիր բաներ են սովորում։ Մանկատան դաստիարակ Իրինա Շրամկոն իր 4 գործընկերների և նրանց խնամքի տակ գտնվող 106 երեխաների հետ միասին Ուկրաինայից փախել է Լեհաստան։ Շրամկոն ասում է, որ առցանց դասերը շատ են օգնում։ Մենք մշտապես երեխաների հետ ենք և պատասխանատու ենք նրանց կյանքի և բարեկեցության համար, նույնիսկ երբ նրանք առցանց դասերի են մասնակցում ամերիկացի ուսուցիչների հետ, բայց դա մեզ հնարավորություն է տալիս մի փոքր հանգստանալ։ Առայժմ ամենամեծ խնդիրը համակարգիչների պակասն է։ Հովանավորները 300 նոուտբուք են տրամադրել Լեհաստանում ապրող երեխաներին, սակայն այդքան տեղահանված երեխաների համար շատ ավելին է անհրաժեշտ։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։
Բարեկամներ, այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, հետևեք մեզ նաև Ամերիկայի ձայնի օնլայն հարթակներում։ Ձեզ լավ օր եմ մաղթում։ Կհանդիպենք։